Ira Vafti, koji rad si to mjero ođa?
έχουν βάλει χέρι. Άρα και καν οι μιούρες με να ψιέρε ή να τσονογνέρει χάμα. Ουτλάνο άρθεν βάχτα όλα. Μη κοις δεσουάρ χάσα, ես բոլոր ռիթմով ներեւսում եմ խնդրում, դրամալով չեմ գիտալ։ Ես իմ ազրին եմ ուզում ասեմ, որ ոջախում մի որդի է, մի կիս ուրիշ ձելի է մեծանում, էլի է որդի։ Ասաց մի կիս էգոիստ է մեծանում, եվ այլ եվ այլ, ոչ շարունակ եմ, բայց եվ որ ոջախում մի քանի զավակա, նրանք սամսեն ուրիշ ձելի է մեծանում, նրանք իրար սիրելով, իրար կաշտելով, իրար պաշտպանելով, իրար գլխի տալով, իրար ներեխություն բազակին սիտակալ է, մեծանում է, հա միրան են ուրախանում, հա մեծ ունողներին է ուրախանում, այդ էլ էլ դիկար, որդկանց մեկ ուրես, են կավոր ոջախում ես մեծաց է, որտեղ որ չորս զավամի է, յուրը է, էղել է, չի եմ ասում, էղել է, այդ ես որվա օրը, մեր յուրին, մենակ ա մնացել, բայց մենակ չի մնացել, ես կամ աշկարտուս տեղ ու լծվեց, ախպեր տվեքով, չիգարներով, ոնց ասեմ, որ ուրեն մենակ, դու մենակ ոչ մի նեմ չես մնում, բայց ես ուրիշ ձևի եմ ասում, որ մենակ է ունացել են սերից, են չիգարի սերից, կանգրետ ես չիգարի սերից, որ որ կու արումն է, բայց ես որվա օրը բարսակայում են, ես աշխարկի, սավոտան եմ, շատ լավ է, բոլորս հասկանում են, որտեղ են մտնում իրա, ես իրանց կենացն եմ ուզում ասացել, ոչ թե օգորմածն եմ ուզում խմացել, իրանց կենացն եմ ուզում ասացել, ես ուզում եմ, որ իրանք սաղոր լավոր են ստեղ, որտեղ որ կան, յուրը ջան, քո սիրտն եմ կլծվի, յասնա է ձելը, դու ես որ առանց իրանց ու տոնըդ կատարում ես, բայց ինչ ան Աստվածի ձեռն է ես ամեն բանը, Աստվածը վեր է ես, Աստվածը արա, դու պետք է շատ արունես, որ շատ ու շատ հիշատրունես, որ արույցի, ակատա միխիաց խորե բաշտարա ու խորա։ Ունենք ձեր ունայի ուների եմ ախորիս, իմ ինա կենաց ես, դու բոնդ ուզում եմ գնա, հետենով նա դես վելի շումուրը։ Գնա, I'm not going to do it.
Gori.
Joris. Ура, Joris.
Thank you.
نشومن گیراتونم شاد اوراق سیگانا شاد جیگر خامارکو سونه هوا گذشته یه زل بولوری تصاوت آنها میلیویلی لذت اوتی باید از مومنتی هی کام جوگورت بولنگور به آلیانس دا وقت تاک بود لطیف خوش خارشو پاتامو شو یا بیشتری زاکونچو آپا توم پردازهایت این زاکون زیستی این نیا پری Чем вы будете больше говорить, тем дольше буду говорить, а потом скажу, сам это долго говорил. Дайте быстро сказать, закончите. Езер Цаута. Если Джоник из Тамадутуно, им Суреничи Ахмор Бали Тамадутуно, в Москве я готову. Если узмем Хмацарным Болор, и Юрай, Джигярнери Кенаца, Овар-Ора, Сорва-Ора, месяц стех Чиготову, месяц Сегани Шурджи. Որտեղ որ գտնվում են նշանակություն ունի Յուրա ջան որտեղ որ է Աստված ջանսաղություն տված ելնի երկար կյանք ունենա ովոր օջախ ունի ստեղծած իրանց օջախներով իրանց թորնիկներով ծուռնիկներով կարող է պատահի ես չեմ գիտա բայց ես դիտին կցանկանա որ բոլորը սաղ ու լավ ունեն ու Յուրայի տոնը նրանք ես կածկածել չունեմ մի ռոպեվա որ նրանք չեն մոռացել ով որտեղ որ գտնվում անտեղ էլ քու կենացը խմում անտեղ ծավալան ես կանոն կածկած չունեմ ես ձեր բոլորի ջիգարին մերնեմ ես բաժակով ես խում եմ Յուրայի ջիգարների կենացը ով որ ясное дело ես կզբում ասեմ քենի ջիրմետ քե կենացվար եմ իսկ սարիկով դասագեբի ջոնիս թամադոբի Zmišvili, Tamadovi, Romeli, z Moskovši im popeva. Me minda šezva, Juras, ela džigari sad vek zolo. Vint sada cari, ik ga umađo. Magat uve nacu, ale co je? Meni ti ime pe genu. Da naši hrozni. Thank you.
აი ირა ცავთან აბსა ხორც და გოგალი გოგალი ფლავთან აი მონათახთან აი მიკაი ჰერმი ფაპიკი და ნელი მამესული გორ მერნემ ლინკრაინ ჯასა როსმენიკნერი ნასა ჯანაში როსმენიკო იმ ჯონოის კენაცელი იმ ლიაის კენაცელი იმ ეკატერინის კენაცელი ბორნელ იმ ტატიკის ანუნი იურჩიკის კენაცელი ბორნელ იმ ანუნა დრება ესაცელებს სურენ ანუნა ორ სამურალი ესინა ცალკე სამურენ ლავლე დიფი კენაცელი არტიკის კენაცელი იმ მაგარი ეს ძალიან მაგარია. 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 ეს ძალიან მაგარია.
Thank you.
Ne sa tas vekter teriachike
Arabot ya bu sabahsin aspiki. Abana. Yunhotlarını evde yapman karnı. Potitsen şunto. Ahla. Yesin çpesa. Potitsen şunto. Მე თქვენ გენაცვალეთ, ჩემი თავი გენაცვალოთ. ყოველთვის შემეძლოთ, სანამ ფოცხალი ვარ. აი ესეთი პატივცემა. ეს იყოს პატარა, მე უფრო დიდი პატივცემა. ჩემი თავი გენაცვალეთ. ეზერც ავატარებს ხოლორი. იურა ჯარ, ბარიშა ჯარ, დიდ ჯანუ ჯარ. ეტურგენაც იურა ნიჩი გენაცვალეთ. ეს არ დავატარებს. ეს რაც გამერგურ ფოცხალს. ენა წავდარე მე ფამდე ნაუკანერფას აბლე წავდარე ეს ეს წავდარე შეიძლება დასაბუნე ასფალტო გინა ფარი ნაცერები გიბიო ასმა წყარო იქნება ახური გენაცი ინ იურე ასფალტე სამეთანე ჩვენ ესენი ჩვენ ფამდე ფასეიც კნაკარე
აშხარო მიანუ მამუ მიანუ მამუ აი არა ბარელა ზოგი ბერნასტინერ Yeah.
Когда моя мама скончалась, через два дня родилась девочка. Жизнь не приостановилась. Об этом я хочу и сказать. Я хочу вот в его лице, самый старший, здесь он. Я хочу в его лице выпить за продолжателей жизни. Потому что не на нас заканчивается, извините за выражение, эта жизнь. Эта жизнь продолжается в наших детях, в наших внуках, в наших правнуках, у кого есть, конечно. Я не о себе говорю конкретно. Я говорю это в общем. Везер цавада. А из джигяри тамадутуну. Езузмем болу. Эрехан скенаца хмем. Որ անպայման կյանքի շարունակությունը իրանք է, մենք ինչքան ուզում աստեղ պատրտում ենք խոսանք եւ այլը, մենք ոչ իման ոչոյու չենք կարա հաստատացնել, կյանքի շարունակությունը իրանք է, մենք մեր անձավորներին, որ հիշում ենք, չպետք է մոռանանք մեր կյանքի շարունակությունների հաշիվը, այս ռանքը, ես գուցավ տանեմ ես բալա. Ты сегодня делаешь исторический шаг. Ты сегодня снимаешь на вот этот фильм такую вещь, которая, еще раз повторю, это неповторимо. Такое не повторяется. А если повторится, может быть, в другом ракурсе повторится, в другом составе повторится. Я всем желаю долгих лет жизни, но если вдруг это повторится опять через 5 лет, может быть, здесь многих уже сидящих здесь уже не будет на белом свете. Так это не история. История, а что это еще?
Самая настоящая история. За наших продолжателей жизни. За ваших детей. За ваших внуков. За ваших правнуков. Пусть они живут и здравствуют. Всего им самого наилучшего я желаю. Джам Телоба. Джам Телоба. Джам Телоба. Thank you.
Դա գազի մոսայր կողնակ։ Մետո է նկարը խող կանակ վերցեն ենք։ Ոչ կարը։ Հլա դե ինչ տղա է հերը։ Վանիկ, Վանիկ ես կուզացատը կուրը
Thank you.
Thank you.
Idemo! Čignemo! Idemo! Ara, çabuk. Ne yaptın o? Aram asıl.
Ramel Anlı'dır.
Kargoyla orka gelmeyelim. Çıkarın. Kargoyla çıkarın. Yeter sağlıklar. Yeter sağlıklar. Yürü en sonun aske çağırız. Hadi ha. Ve kim darlıyor? Начинаем с Москвы, Ростов, Геленджики, Краснодар, во всем России. Всех я целую. Моем 75 лет. Это говорится на Кабардин Москва. Машину.
Да, вот, да, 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 да,
სადაკა რავ რავ სადიმა სადიმა ფოსალები არა ეს სუპერ გიჩე მაგრამ სიმღერა თამოსი მუღამი ხო დაბალი მაღალი ხმი ეს და ბალანსი ცხოვრება ქემპო ნერვია ავარია სიმღერა ქემპო მერნა ხო როდის Давай,